Բարև ձեզ։ Նախ առիթից օգտվելով ուզում եմ շնորհավորել բոլորի ամանորը եւ սուրբ ծնունդը։ Թող այս տարի լինի հաջողության, առողջության ու խաղաղության տարի։ Այսօր մեր տաղավարի հյուրերն են Հայաստանի ազգային հավաքականի 3 ֆուտբոլիստներ՝ Գևորգ Ղազարյանը, Կամո Հովանիսյանը եւ Տիգրան Բարսեղյանը։ Գնանք շփվենք տղերքի հետ։ Տղերք ջան, բարև ձեզ։ Նախ ուզում եմ շնորհավորել բոլորի տամանորը եւ սուրբ ծնունդը։ Ցանկանում եմ հաջողություններ 2022 թվականին, թե անձնական կյանքում, թե ֆուտբոլային։ Ու սկսեմ բոլորի հարցը տամ, ինչով հիշարժան եղավ 2021 թիվը, թե ֆուտբոլային, թե անձնական առումով։ Դե ես 2021 թիվը նախ կարաչացնեի, որ իմ երրորդ բալիկը լույս աշխարհ եկավ, դա անձնական կյանքում ամենակարևոր իրադարձությունն էր։ Հա։ Իսկ ֆուտբոլային կյանքում երևի թե վերադարձած հարազատ ակումբ Փյունիկ։ Եվ նաև կարելի առանձնացնել հավաքականի հաջող առաջին խաղերը, որը որ շատ տպավորիչ էր, ճիշտ է, ես չէի մասնակցում, բայց ինքը շատ վառ հիշողություններ թողեց մեր մեկնարկը։ Իսկ վատ հիշողությունները երևի վնասվածներն էին։ Վատ հիշողություններ, հա, վնասվածքները անընդհատ, մեկ էլ վերջնամասը հավաքականի խաղերի։ Կամ դու Դե ինձ համար այնքանով էր հիշարժան, որ շատ ֆուտբոլային տարի դուրս եկավ անձամբ ինձ համար։ Ես երևի այսքան շատ ֆուտբոլային հանդիպումներ չէի անցկացրել մեկ մրցաշրջանում։ Երևի թե այդքան է, ուրիշ ինչ-որ առանձնահատուկ բան չկա, որ կարամ առանձնացնեմ։ Անձնական կյանքում էլ նորություն։ Դե անձնական կյանքում նորություն, հա, սպասում եմ առաջնակից ծնունդին, բայց դա արդեն ոնց որ հաջորդ տարի կլինի։ Տիկ դու ինչ կասես։ Դե երևի նշանավորվեց նրան, որ մեջտեղի մատ ցույց տվեցի կայրատի բալեշիկներին, ուտեն զրկեցին, բայց մի կողմից էլ լավ եղավ, շուտ եկա տուն։ Թիմը թե փոխեցիր։ Թիմս էլ փոխեցի։ Տղեր ջան, ճիշտ ասած չեմ ուզում խոսամ նախընտրական փուլի անցած մրցաշրջանի, որովհետև անցյալը մնում անցյալում, բայց մի երկու խոսքով կուզեի անդրադառնայինք։ Պատճառները չեմ ուզում ասեմ ինչն էր պատճառը, բայց առաջի 3 հանդիպումից հետո մենք հույս ունեինք, որ առաջին անգամ դուրս կգանք աշխարհի առաջնության եզրափակիչ փուլ։ Կուզեմ ձեր կարծիքը, քանի որ դուք թիմի մեջ եք եղել, ինչը պակասեց, ինչը կարելի էր ուրիշ ձև անել։ Ինչ կարծիքի ես, Գև։ Դե բոլորս տեսանք, որ նախ հավաքականը շատ հաջող մեկնարկ ունեցավ, ինչպես արդյունքի առումով, այնպես էլ խաղի որակի, հետո մյուս խաղերը կարծում եմ կամաց-կամաց սկզբի հանդեպ խամրեց, նույն դրամաբանությամբ, համ խաղերի առումով, համ արդյունքի առումով։ Ինչն է պատճառը, էլ ասենք քո կարծիքով, ինչը նույն ձև էիք պատրաստվում, կազմը համարյան նույնն էր, ինչն է պատճառը։ Կարծում եմ, որպես թիմ կայունությունը չբավարարեց, կոնկրետ չեմ կարող ասեմ ինչն էր պատճառը, ինչի համար չբավարարեց։ Որպես թիմ կայուն չկարողացանք մեզ պահել ամբողջ մրցաշրջանի ընթացքում։ Ես բազմիցս ասել եմ, որ մեր հավաքականը ինքը դժվար է ստաբիլ կայուն մնալը, որովհետև մենք չունենք բավականաչափ շատ ֆուտբոլիստներ, որոնք որ հավասարապես կփոխարինեն մեկը մյուսին։ Այդ իսկ պատճառով մեր հավաքականը երբեմն խաղում է շատ լավ եւ երբեմն ինչ-որ բաներ չի ստացվում։ Բայց այս փուլը մի քիչ երևի տարբերվում էր, որովհետև գրեթե բոլոր, չէ, մի պահ եղավ մի քանի առանցքային ֆուտբոլիստներ, մի քանի խաղ բաց թողեցին, կարելի է նաև դա նշել որպես պատճառներից մեկը։ Տղերք, դուք ինչ կարծիք եք, ընդհանուր Գևի ասացի հետ համաձայն եք, համաձայն չեք։ Ընդհանուր համաձայն ենք, ճիշտ է, շատ լավ սկսեցինք ու դրանից էլ եղավ այն, որ բոլորի սպասելիքները մեզանից էլ ավելի շատացան, նաև մենք մեզանից սկսեցինք ավելի շատ սպասելիք ունենալ, իսկ հետո, չգիտեմ, Գևը ճիշտ ասում, որ կայունության պակաս ունենք, մեր հավաքականը այնպես հավաքականն է, որ եթե 1-2 խաղացող ինչ-որ պատճառներով բաց է թողում կամ իր ակումբում չտական պրակտիկա չի ունենում, դա միանգամից ազդում է հավաքականի ելույթների վրա։ Ու բախտն էլ էլի մի քիչ։ Բախտի գործը կա, բայց հիմա չի կարելի ասել, որ մեր հավաքականը չի պայքարել բոլոր խաղերում, մենք պայքարել ենք։ Միայն մի խաղ կարող է, որ Գերմանիայի հավաքականի դեմ դրսի հանդիպումը, որ բայց ո՞ն է Տիկ բախտի բանը, գործոնը։ Դե օրինակ
թեկուս Իսլանդիայի խաղի, թեկուս հենց վերջի որ ավսայդից գոլ խփեցինք պենալ եղավ, թե Իսլանդիայի գոլերը այնտեղ չխփեցին, այնտեղ խփեցինք, թեկուս հենց որ 1-1-ը մենք խաղացինք, կամ ու պատկատարես մի քիչ Լիխտենշտայնը 20 քանի հատ ուդար էին կարել մի հատ գոլ, հա չէ, էլի 50-50-ը ամեն ինչ, չգիտեմ, մեր կոնցենտրացիայի պակաս թե ամեն ինչ, բայց դու էլ գիտես որ ֆուտբոլի մեջ sense փոքր գնում է վերջում միտեղից դուս է գալի։ Դե հա, բայց դե հիմա խաղերը եղել են կողմից է բախտ եղել։ Էդ եմ ասում։ Ընդհանուր ստատիստիկան նայելով ասենք մաքսիմալ մենք արել ենք, ասենք մինիմալ հարված ենք արել, մաքսիմալ գոլ ենք խփել։ Դրա համար կարևոր է ջան, Երևանը որ մեր հավաքականը հիմա դարել է մրցունակ։ Բոլորի հետ մենք պայքարում ենք ու դնես չի որ դուս են գալի, ասենք լավ կանի, ես անգամ կարող եմ միջա խաղանք միավոր մյուս խաղը, այսպես հաշվարկներ համարյա չէ, արդեն չկա էլի ոչ թիմի ներսում, ոչ էլ դուրս։ Բայց Բեկում նայն ինչ եք մտածում, որ խաղն է Լիխտենշտայնի ոչ ոքին, թե Գերմանիայի հետ պարտություն։ Մակեդոնիան էլ։ Մակեդոնիան ընդհանուր վերջի չէ, առաջինը։ Հա, գիտեմ, բայց հիմա Մակեդոնիան ասենք դրսում Մակեդոնիա հետ խաղալու մի քիչ առավելովս իրանք լավ ֆուտբոլ են խաղում, այս շանսեր ունենք էլի։ Ոչ ոքին ինչի թվում որ դարձունք էր էլի։ Չէ, Բեկում նային կոնկրետիս թվում է Լիխտենշտայնը շատ մեծ հիասթափություն առաջ ասեց, բոլորը սպասում էին այդ հաղթանակին, այդ մի քիչ կարելի ասել ինչ որ թափը կոտրեցավ։ Իսլանդիան լավ էին խաղում, էլի կարող էին հաղթել, պահեր ունեինք։ Մակեդոնիան էլ այդ պահեր ունեինք, Մակեդոնիան երկրորդ խաղակեսը սուպեր խաղակես անցկացեցինք, դե առաջինի համեմատ շատ մեծ տարբերությամբ։ Բայց Ռումինիան էլ երկրորդ։ Դրսի խաղերը, հա, դրսի խաղերը Ռումինիայի երկրորդ։ Ռումինիայի երկրորդը։ Հա, Ռումինիայի երկրորդ տայմս։ Ռումինիայի երկրորդ տայմս։ Բայց օրինակի համար դուրսը Մակեդոնիայի հետ ոչ ոքի, Իսլանդիայի հետ ոչ ոքի, եւ ոչ մի դեպքում չի կարելի դա համարել լիշոր անհաջողություն։ Չէ, անհաջողություն չէ, բայց կարենք ավելի շատ խաղենք, կարենք։ Բայց 1-0 վերջի 10 րոպեում գոլ ենք ուտում 1-1 դրա համար։ Եկեք նայենք մենք Ռեալը ամենաշատ հնարավորություն ունենք մեր դաշտում Լիխտենշտայն ու մեր դաշտում Մակեդոնիա։ Եթե մենք մեր դաշտում Մակեդոնիային, մեր կոնկրետ մրցակցին չենք հաղթում այն ամենակարևոր որոշից խաղում, ուրեմն արդեն այդ շատ մեծ բան ասում։ Բայց լավ, ինչ ասենք, ես հիմա չեմ ուզում ասեմ Մակեդոնիայի 5-0 կամ բան, ինձ թվում է տարբերություն չկա 1-0 պարտվես տանը, այնպես կարևոր խաղում, եթե քեզ 3 միավորա պետք, քան ասենք նույնը 5-0։ Ոնց են ասում, նույն բանն է, 1-0 կրվես թե 2-0, եթե քեզ 100% հաղթանակ է պետք այդ խաղում, էլի։ Այդ խաղը արդեն սկզբից մինչև վերջ ծխալ էր այդ։ Այդ տարբերությունը, որ նա Լիխտենշտայնի խաղը մենք չհաղթեցինք, չէ, բայց ինչ ֆուտբոլ էինք խաղում, ինչքան պահեր ունեինք, ասենք, բոլորը տեսանք, չես կարող համեմատել Լիխտենշտայնը, բայց Մակեդոնիայի դեմ մի եկեք չհամեմատենք, բայց նայեք Մակեդոնիան Գերմանիա չի որ մենք տանը 5-0 կրվենք, մենք ոչ մի բան չարենք Մակեդոնիայի խաղին։ Դե հա, հիմա էդի թիմի մարզիչը գնար կասեի մի երկու բան։ Կվելուցի խաղը բանկանի, բայց ուզում եմ իրոք ասենք թիմի խաղը փոխվել է, ուղղակի կարելի է նշել մի բան, օրինակ ես կնշեմ մի բան, ոնց որ Կամոն ասեց, մեր հավաքականի մոտ մի լավ բան կառանձնացնեմ, որ կապչունի ու մենք խաղում, մենք մտածում ենք նորից էի ուզում ասել հաղթանակի մասին, որը որ ժամանակ առ ժամանակ մեր մոտ եղել է կամ չի եղել։ Հիմա այդ պահը կա, որ մենք գիտենք, որ մենք կարանք հաղթենք։ Հիմա եթե դուրս է Իսլանդիան իջային խաղում տխրել էինք սաղս։ Դա այն ժամանակ է, թեկուզ Ռումինիայի 1-0 տխուր, քիչ էլ առաջով կամ Մակեդոնիայի հետ իջայինք, էլի տխուր էր, բոլորը մտածում են, որ պետքա դուրս է հաղթենք։ Հիմա լավ լարի ոնց որ սուկեր արի։ Հիմա քիչ գիտես այն բախտանից որ կա, որ մեր հավաքականը ոնց որ պահի հավաքական լինի, այդ պահին որ ինքը շատ լավ է լինում, այդ օրը իր խաղը գնում է, մի քիչ այն բախտանից էտի կա, հələ մնացել է ոնց որ էլի պահի տակ, որ հանկարծ ստացվում է, 1-2 ստացվավ գնում է։ Հիմա էլի հիմա ես որ ասի մեզ կայունությունը չբավարարեց։ Ես կարծում եմ, որ հիմա մեր հավաքականը ավելի կայուն է, քան որոշ տարիներ առաջ։ Համաձայն եմ։ Դե, հա։ Համաձայն եմ։ Բայց լիարժեք, որ լիարժեք։ Բայց դեռ որպես թիմ մենք պատը, այ Մակեդոնիան ավելի հասունացած թիմ է, հա։ Հաստատ կոլեկտիվ որպես թիմ ասենք։ Հա, որպես թիմ, իրանք իրանք ռեզերվնի փոխարինող ֆուտբոլիստներով ընդհանուր իրանք ավելի համակցված են։ Նու մենք հիմա ոնց որ ձևավորում ենք խաղացած։ Ոչ թե երկու հոգի բերում են ուրիշ տեղերից, միանգամից կողքում ենք հաստատ։ Մենք հիմա ոնց որ վերջին փուլում ենք։ Չէ, ստե կտրեն պեջի։ Բայց ուզում եմ ես խոսամ ընդհանուր դուք ոնց եք տենում մեր ապագան, ասենք, պարզ է, մենք ասում ենք մանկապատանեկան ֆուտբոլում դուք
տարբեր երկրներում եղել եք եւ Պորտուգալիայում, Եվրոպայում եղել ես դու Կիպրոսում, դու արդեն ինչ որ շապով պատկերացում կունենաս մանկապատանեկան ֆուտբոլի համար, ո՞նց զարգացնել, ասենք ձեր տեսանկյունը, ձեր տեսակետը, ո՞նց, ասենք ինձ թվում է, չեմ ուզում ասեմ, բայց շուտով բոլորդ էլ կավարտեք ֆուտբոլային կարիերան, ու ինձ թվում է ոչ բոլորը, բայց հաստատ շատերը կուզենան անցնեն մարզչական ինչ որ, դրա համար ուզում եմ ձեր տեսանկյունը, ո՞նց եք պատկերացնում զարգացումը այդ մանկապատանեկան ֆուտբոլի։ Edgar, օրինակ տարբեր ձևի է զարգացումները, ամեն երկիր, ամեն թիմ երկիր կա, իրանք ընդհանուր են որոշում մանկապատանեկան ֆուտբոլը զարգացնեն, երկրներ կան, որ ակումբները իրանք առանձին են իրանց ման, ու բազմաթիվ ծրագրեր կա, հիմա ես այդքան շատ խորը չեմ ուսումնասիրել, որ ասեմ ոնց կարելի է զարգացնել, բայց եթե ամեն դեպքում կարևոր է միասնականությունը ֆուտբոլ, եթե մենք ուզում ենք ունենանք ուժեղ ազգային հավաքական, կարծում եմ պետքա բոլոր այն ակումները, ովքեր ունեն մանկապատանեկան ֆուտբոլ, ցանկալի կլինի, որ բոլորը նույն ուղղությամբ աշխատեն։ Հա, բայց նայ նույն ուղղությամբ աշխատեն, բայց հիմա ասենք Փյունիկը կոնկրետ, ինքը չի կարա ու չի էլ ուզենա աշխատի ինձ, ոնց որ ասենք Ուրարտուն, նույն էլ հակառակ, ասենք Արարատը չի ուզենա անձ աշխատի, ոնց որ Փյունիկը, հասկանում ես, դա մի քիչ ինձ հարցը, որ երկու դպրոց ունենք ընդհանրապես մենք, դե հիմա ակադեմիան էլ կա, բանկա, բայց ասենք որ մի սխեմայով նայ, ինքը նկատի ունի հիմա Ուրարտունը, ասենք ինքը չի ուզում մեծ պատադիր չի որ, եթե որ երկրներն են, որ սա ընդհանուր մի սխեմայով, ես ինչքան հոլանդիան ա այտենց հոլանդիան ակումները իրաց մանկապատանեկան ֆուտբոլը, դե ինչ բոլոր ակումները նայ ոնց են ընդեղ աշխատում, ասենք մենակ հիմնականում այտենց որ ասում են Ajax-ի դպրոց, այտենց չի, իրանք հոլանդական դպրոց, իրանք գիտեն կոնկրետ կարևոր բաները, որ դրանով պիտի սկսեն ու դրանով պիտի առաջնորդվեն մանկապատանեկան ֆուտբոլում, բայց ասենք պարզ է, Ajax-ը չի աշխատում, ոնց որ PSV-ն կամ Feyenoord-ը Կայրատին է գիտեն։ Կայրատ օրինակ, չէ՞, ոնց են, որ դպրոցում գնում ես, սովորում ես A-տարը, B-տարը ու վերջում նույնն է, դու մենը սովորած դուս ես գալու։ Նույն ձև այնտեղ ասենք որ Փյունիկը, որ մենք ենք պարապում ենք, Փյունիկը խաղում էր 4-2-3-1 սխեմայով, չէ՞, մենք սա ասել բացի դիկոյից ընդենք, ու իր բոլոր տարիքայները ոնց որ պարապում էին ու խաղում էին այդ նույն սխեմայով, Կայրատում ոնց որ այտեն չի, իրանք ոնց որ սովորում են, թե ոնց խաղան 4-2-3-1, սովորում են ոնց պիտի խաղան 4-3-3, սովորական դպրոց են գնում, ուտենց են, ու վերջում որ խաղացողը ասենք հասունանում է, արդեն որ դու սա ուզում ես փիգա վիշի լիգա, ոնց որ ինքը արդեն այս բոլոր սխեմաները դա գիտի ոնց պիտի գործի, ասենք։ Էդի ճիշտ է, բայց դու պետք է մասնագետել ունենաս առաջին։ Դե պիտի ունենաս, բայց ով աշխատում գերմանական, գերմանական դպրոցով են իրանք աշխատում։ Իտալիա, հետո Իսպանիա, հետո Գերմանիա։ Փոքր են, 3 մի քանի տարվա մեջ 5 Իսպանիա, Հոլանդիա ու հա, բայց Կայրատում էլ, եթե հայոմատես Փյունիկում ու Կայրատին, Փյունիկում սաղ իրա երեխեքն էին ու այդ դպրոցում էին, իսկ Կայրատում 2-3 հոգի են կամ դրանք էլ չկան։ Դե սա լեգենդը է, համախաղում են, որոնք եկել էին, բայց հիմա իրանք ունեն դպրոց, որոնք որ պարապում են։ Քան ջան, այտենց է Կայրատի դպրոցը կզարգանա, բայց ընդհանուր ղազախական ֆուտբոլը այտենց չի զարգանա։ Դե հիմա դարի եկան են գնելի, որ ասենք Կայրատը ինքը չասնի կլուբը։ Ապա օրինակ կաղանդավոր ու ոչ թաղանդավոր Պորտուգալիա գեր։ Հիմա ղազախական դպրոցը ոնց ուզում աշխատի, ինքը Պորտուգալիային չի հասնելու, որովհետև Պորտուգալիայում երեխեքը ծնվում են որակով, թաղանդավոր։ Օրինակ ես իմ Էդգարի թիմից որակով դարձնում եմ։ Չէ, որակով դու օգնում ես, որ իրանք դառնան, դու որ ինքը որակ ունեցած, որակով ծնվելը ո՞նց է, ես էդի ապա դու ո՞նց ես տաղանդավոր ծնվել։ Դե հա, բայց ասենք ես չեմ ասում, որ շատ են ավելի ծնվում, որովհետեւ այնտեղ շատ է ժողով, այնտեղ շատ են ապրում, ապրողները շատ են։ Չէ, մենակ շատ է մեզ չի, հիմա Խորվաթիան շատ չի, բայց Խորվաթիայի հավաքականի, Խորվաթիայի ֆուտբոլիստներն այ։ Հա, բայց այնտեղ լիգա Ռուսաստանն է, Ռուսաստանը ազգերից է կարող եկել Խորվաթիայի, բայց Խորվաթիայի պես արդյունքներ չունի ու լիգա տենց էլի օրինակներ կարելի է բերել, կան ազգեր, օրինակ, որ իրանք ազգեր կան, Չինաստանը, Բրազիլիան, բայց Ռուսաստանը ֆուտբոլային երկիր չի բաբշե։ Հա դե դա Տիկ ջան, ֆուտբոլային բնածին բաներ կա, որ դա չի լինի։ Հիմա Չինաստանը նայս հավ աշխարհից շատ է, բայց ոչ Բրազիլիայի, ոչ Արգենտինայի, ոչ Լատին Ամերիկան, որ երկրի հետ կա համատեղ։ Հավաքականում չեն կարելի լինեն բոլորը, ոնց որ ասում տաղանդավոր։ Ինչի հիմա Չինաստանում ի՞նչ փողեր են ծախսում, ասենք իրաց լիգան լավացնելու աշխարհային խաղում բան են անում, չեն խաղում։ Դե հա, բայց ինչ Չինաստան Բելգիայի ընդհանուր չես կարող։ Չէ, ամեն դեպքում այդ ակադեմիաները օգնում են, որ դու լավ երեխեքը լավանան, եթե իրանք իրանց մեջ չունեցան, ինչ ուզում ես արա։ Եթե ուրիշ հարց արդեն
Մեկ էլ ազգերի լիգայի մասին խոսանք, վիճականությունը Ուկրաինա, Շոտլանդիա, Իռլանդիա, ինձ թվում է բոլոր 3 թիմերն էլ պլյուս մինուսով հավասար թիմեր են, ես տենց եմ կարծում, հիմա կարևորը մենք ինձ թվում է բավականին փորձ ունենք տենց թիմերի դեմ խաղալ, չնայած Ուկրաինայի դեմ կեֆ խաղացել ես դու սկզբից, որ հավականին դեմ չէ, այս շուտ ժամանակները բոլորը դա դժվար կլինի, բայց իմ կարծիքով հիմա դուրս չմնալն է B բանից, խմբից չէ, դրա համար չպիտի վերջին տեղը գրավենք, բայց ես առավել քան վստահ եմ, որ բոլորի հետ մենք հավասար կխաղանք, ինչ է կարծում թմերի համար, ով է ֆավորիտ խմբում ու ինչ է կարծում հենց ինքնա ֆավորիտ, ես ասես պլյուս մինուս երևի Ուկրաինան, որ երևի բոլորից ամենա անունովնա, ու անունով իր խաղացողներով, իր խաղացած ֆուտբոլով ավելի շատ։ Բայց Շոտլանդիան ու Իռլանդիան բոլորը ես չեմ ասում պլյուս մինուս դե հա, բայց ես դե իմ համար եմ ասում, չի՞ իմ համար ավելի իրանց մեջից ամենաշատը Ուկրաինան է, որը ավելի անվան է, քան իմ համար Շոտլանդիան մարդը ճանաչում երևի Ուկրաինայից։ Չէ, մի երկու հոգի մարդը ճանաչում։ Չէ, բայց խաղացած ֆուտբոլները տարբեր են, օրինակ շոտլանդիական ֆուտբոլն ու երևի Իռլանդիան ավելի մոտ են իրար, քան Ուկրաինան ու մնացածը երևի։ Շոտլանդիա հետ մենք չենք խաղացել, չէ՞, ընդհանրապես։ Շոտլանդիա չենք խաղացել, չէ, Շոտլանդիա չենք խաղացել, Իռլանդիայի հետ ցավալի փորձ ունենք։ Իռլանդիան ինձ թվում է պետք է անանենք, հա, այս խաղը կորբենակ։ Բայց խաղը բերեցին հետո Յանն ձերով խաղաց։ Աշկից դու գիտես այն Իռլանդիանը, չէ՞։ Հյուսիսային Իռլանդիայից։ Հիմա մարսը նույնն է, ոչ մեկի չեմ ճանաչում։ Այդեն վեկանես նույն ազն են համարյա, մի քիչ են տարբեր։ Դե հա։ Ինձ թվում է մեծ չի տարբերություն իրանց, մանավանդ էս վերջի իրանց գրուպայի խաղերը մեթե նայենք, համ Իռլանդիան շատ լավ խաղաց, համե Շոտլանդիան, իրանք կարծեմ մինչև վերջ էլի պայքարում են, տենց նույնը մեր մասին կարելի ասել, մենք էլ մինչև վերջում ճիշտ է քիչ շանս ունենք, բայց իրանք մեզի կարծում եմ հեշտ մրցակից չեն համարում, ու մենք էլ բազմիցս փորձ ունենք, որ ուժեղ հավաքականների դեմ ավելի հաջող ենք հանդես գալի, քան ստեթուլ հավաքականների։ Այդ մեր նոր մի քիչ առաջ թվարկած բոլոր գործոնները եթե մեր մոտ լինի, կավելացնենք կայունությունը, ֆուտբոլիստները լինեն լավ մարզավիճակում, կարող ենք հաջողություններ ունենալ։ Դիկ, դու ինչ կասես, ով է ֆավորիտ քո կարծիքով։ Օրինակ ես չգիտեմ, բայց իմ կարծիքով ես ընդհանուր ֆավորիտ համարում եմ Շոտլանդիային, չգիտեմ ինչ որ ներքին բան է, բայց հա, բայց ֆավորիտ չէ, ֆավորիտ պետք է ինքը ինչ որ բանով առանձնանա այդ ֆավորիտ համարվելու համար, հիմա դու քո զգացողությունն է, բայց չկա այնպես մի առավելություն, որ ինչ որ մեկին, բայց իմ հիշելով Ուկրաինան ինչքան է այդ Բրիտանիայի այդ բաների թմերի հավաքականների դեմ խաղացել, ասենք հաջողություն չի ասել, իմ հիշելով, չգիտեմ, դրա համար մտածում եմ Ուկրաինան էլ ասենք մարզիչ փոխել նոր մարզիչ է, հիմա դժվար կլինի ինչ որ գնահատական տալ, բայց այս իմ մը սա նույնն է այդ հիմա, եթե տրամադրություն ունենանք կկրենք, չէ՞։ Դե չէ, տրամադրություն ունենալով չի դիտի տրամադրություն, բարքին ունենք ու տրամադրություն բարձրացնենք, նոր մտնենք, դե՞։ Տրամադրությունը ով ուժը մեր մոտ դարձավ։ Չէ, պետք է տրամադրություն լինի ու վերջում տղեր ջան, կուզեմ մի հատ ձեր ֆուտբոլային ընդհանուր թիմի վիճակից, Գևջ ջան, դու Փյունիկում ես, հլա պայմանագիր ունես, գիտեմ որ ինքդ է 10-ին սկսում եք արդեն նախապատրաստվել, կամ դու խզեցիր պայմանագիրը ու շատ հետաքրքիր ա, ոչ թե խզել պայմանագիրը, բոլորը գնում են խզել պայմանագիրը, բայց ես չեմ խզել պայմանագիրը, ժամկետը վերջացել է, բանակցություններ երկար չի եղել, բանակցություններ 5 րոպե ու հանգենենք նրան, որ եթե ես ուրիշ տարբերակ չունենամ, կարամ վերադառնանք ու նորից նստենք բանակցային սեղանի շուրջ, ուրիշ ուրիշ տարբերակը կա, ուրիշ տարբերակներ կան, այ հենց Իսպանիայի գրում ինչ որ ռեալ ինչ որ բան կա, թե ես շատ բաներ են գրում, ոնց նոր չէ, 10 տարեկան են պատուին էլ դիշ գրում, Իսպանիա գնաց Իսպանիա, տիկոին էլ գրեցին, գնում է իսպանյոլ, ես այնտեղ էի, դու կարող ուրիշ բաներ ասես, դուրս չեկավ հետ է դա, գիտենք այդ գրածների 10%-ին հավատաս թե չհավատաս, բայց տարբերակներ կան շարունակելու, ասես ասում եմ հաստատ դուսը չեմ մենեջեր ունես զբաղվող գործ, չէ, գործակալ անձնական, ոչ մի գործակալ ինչ որ մեկ է պայմանագիր չունեմ, կապած կան մարդիկ, որ աշխատում են, դիկ քո բանն է Սլովանը, ինչի ենց ընտրեց իր Սլովանը, ճիշտ ասում կամ կար Իսպանիոլի տարբերակ, ինչքանով է Ռեալ ու ինչի ենց Սլովանը,
Հարը հասցրեցիր զրուցել Վայսի հետ։ Եվ քոտերը մարզիչն է եղել, չէ՞, Վայսը ոնց էր։ Բայց մենք շատ մոտ։ Շատ է ուզել, ուզել է Եդիգարյան, հա, ճիշտ է։ Կայրատ Եդիգարյան։ Հա, ճիշտ է։ Դե այդ իսպանյոլ չգիտեմ որտեղից էին վերկալել։ Ես որ չգիտեի, ասենց ասեմ, սաղին զուգարկում էին ընդի արդեն, բուժանում էի, անցնում, խաղում էի։ Բայց գնացել էի։ Կարող է գոլ եմ խփել, չգիտեմ։ Իսկ Սլովան, դե Վայսը շատ էր ուզում, իմ համար ես որ թիմ գնացել եմ, մարզիչն ինձ ուզել, որ ես գնամ։ Ու այդ իմ համար շատ մեծ նշանակություն ունի մարզիչ ու նո պրեզիդենտ։ Որ գնացիր կապելու բանակիրը, խոսացիր Վայսի հետ։ Հա, 4 օր ընդեղ եմ եղել, 4-5 օր։ Պաուկի հետ էլ խաղի էին իրանք։ Խոսացել եմ, դա իրանք ուզում էին ամառը ինձ առնեին, հլը պրոստը Աստանան չծախեց։ Ասեց շատ փող ունենք, պետք չի մեզ։ Կարևորը պայմանագիրը կնքել ես ու իստոմա լավ կլինի։ Եվրոպայի ստովան էլ ուժեղ թիմ է, ինքը իստոմա։ Գև ջան, 34 ես, չէ՞։ Չէ, երի։ Ինչքան իստոմա մտածել ես էջ, որ կարիերատ արդեն ավարտին է մոտենում ու ինչ-որ դու քո մեջ արդեն պատկերացում ունես, մնալու ես ֆուտբոլում, մարզչական ես սովորել, թե ասենք ուրիշ բնագավառում ես լինելու, բայց ես ճիշտ ասած, ես որպես դու իմ ընկեր ու հավաքականի երկրպագու, ես ինչքան հնարավոր կուզեմ, որ դու երկար խաղաս, քանի որ ես լավ գիտեմ, փորձառու մարդու կողքը ուրիշ ձև ես դու ֆուտբոլը պատկերացնում ու սովորում։ Ոչ մենակ ֆուտբոլ, այլ ասենք պահելու ձևը, ինչ որ բնավորության բաներ։ Ինչ ես մտածում, արդեն պլաններ ունես, թե հլովոր ոչ մի բան։ Չէ, ես պահին կոնկրետ կենտրոնացած եմ խաղալու վրա, բայց ինչ վերաբերվում է ֆուտբոլային կարիերան ավարտելուց հետո, ես թվում է ամեն դեպքում ֆուտբոլի հետ առնչվող ինչ որ լավ անալիզիկ կլինի, ինչ օգելով կեվը։ Չէ, հա, կապ չունի, անալիզիկն էլ ինքը չեմ կողնորոշվել ինձ, բայց ինքը ինքը ֆուտբոլի հետ կապված մեծ դեր է տանում, որովհետև տայմից հետո որ գալիս է, ոչ մի բան։ Չէ, լուրջ եմ ասում։ Գևին ասա, դուրը ներսից փակում։ Չէ, ես լուրջ եմ ասում, գալի քանի անգամ էս եկել, ասես, թե փյունիկում եմ լսել էս բորնի։ Հա, դա եկի այդ ընդհանուր դեդը, ասա խոսում ենք, մենակ ես չեմ դիմում։ Չէ, դու քոնը ուրիշ է, եւ փորձառու ինքը, բան, ինձ թվում է դա նորմալ է։ Հիմա ում ժիրոն չէր խոսալու, բոլորը դլսեիք, չէ՞։ Դե ժամանակը գա ժիրոն եք։ Դե հա, այդ եմ ասում, էլի։ Հիմա մենք էլ ենք ջահելը, մենք էլ չենք խոսացի։ Տղե ջան, շատ-շատ շնորհակալություն, որ եկաք ստեղ, հաճելի զրույց ունեցանք։ Ձեզ նորանոր հաջողություններ եմ նորից մաղթում, թե հավաքականի հետ, թե ձեր ակումբների հետ։ Մենք կհետևենք ձեզ ու կապի մեջ կլինենք։ Շնորհակալություն։ Մենք էլ ենք շնորհակալ։Ասկերի լիգան անցած տարի։ Անցած է։ Դերմը տիկոին կկնրեք Սաղաթից։ Ճիշտ է։ Նորից բաց։ Դե ստարի, չէ՞։ Ասած ով է լարաշտեքի սպասում։ Կամոն։ Ասած հաջորդ տարի, բայց ես հաջորդ։ Դե հիմա ես սպասում, բայց ուզա աշխարհ հաջորդ տարի հատ ուզում։ Հա, բայց ապեր մեր հաղորդումը հաջորդ տարի ենք դնում։ Հունվարի 5-ին ենք դնելու, դրա համար այս տարի։ Ատենց ասա։ Հինգին ենք հոմբարի դեղ, ասա։ Դրա համար ես շնորհավոր եմ նոր տարին։ Դու ոյս ու արցանում ես 21-ի՞վ է, ինչով նշանավորվեց, որ չէ 22-ը։ Հա, նշանավորվեց, որ հիմա առաջնեքին ես։ Հոմբարի 5-որվա մեջ ինչ դիակ, առանձնակ։ Հասիր ինչով ուրախ պահելու կպոր պահելու, չէ։ Ինչը հիշատ, դե մի վարկեն հիշեմ ինչը եղ Հա, հիշի արդը հանգստատոսի ինչ կավայց հիշելու։ Ուղեշի բան ես բորսաց բան հիշելու։ Հան չկա հիշելու։ Ապեր, բայց ես խոսակցուն սենցը կարել են նկարել։ Աստանարով ինչ էի խաղ։ Եսի բան կարել են նկարել են, կադրից դուրս են։ Կարելի ասա ֆուտբոլային բորը տարի էր ես շատ հանդիպումներ անցկացրեցի։ Եվ վերջնամասը տարվա վերջնամասը վանգիս բա կուլտուրական պետք չի տարվա վերջնամասը վանգիս բանը նշանավորվեց հա ես ասեմ սա ասեմ ես ցավը տալեմ մեր դեմ դավա գրած եւ всё